Մի քանի օր առաջ համացանցում կարդացի մի գրառում։ Գրառման հեղինակը ազգությամբ հայ էր, գրառումը ռուսերեն, եւ գրառման մեջ օգտագործված էր Գրուզիա բառը ռուսերենով։ Մի վրացի աղջիկ մտել եւ նրան պատասխանել էր. «Չկա Գրուզիա, կա Սաքարթվելո»։ Գրառումը անչափ տարօրինակ էր, քանի որ Սաքարթվելո վրացիները իրենք են իրենց երկրին այդպես անվանում, բայց փոքր-ինչ մտածելուց հետո գտա պատասխանը։ Մենք միայն հայերս ենք, որ Վրաստանին անվանում ենք Վրաստան։ Աշխարհի մի ստվար հատված անվանում է Ջորջիա։ Մահմեդական աշխարհը Վրաստանին անվանում է Գյուրջիստան։ Բառը վերցրել են պարսկերենից։ Ռուսները, վերցնելով այդ Գյուրջիստանը, թեթևակի փոփոխակելով Վրաստանին անվանում են Գրուզիա, իսկ ռուսներից եւս վերցրել են 6-7 ազգ այդ անվանումը։ Մի մասը հետխորհրդային երկրներ են, իսկ մի այլ հատված եվրոպական երկրներում կան Վրաստանին Գրուզիա անվանողներ։ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմից հետո վրացիները տարբեր երկրներից պահանջեցին, որ իրենց երկրին այլևս Գրուզիա չանվանեն եւ Գրուզիայի փոխարեն անվանեն Սաքարթվելո։ Բայց պետք է ասել, որ այդ երկրներից ոչ մեկը չենթարկվեց Վրաստանի պահանջին կամ խնդրանքին։ Իսկ նման պահանջն արտառոց էր, պատմության մեջ նման բան չի եղել, որ որևէ երկիր մեկ այլ երկրի պարտադրի, թե իր երկրին ինչպես պետք է անվանեն։